Ողջույն, ժողովուրդ ջան, հարգանքներս բոլորիդ։ Դե ինչ, այսօր ցերեկը միայն գրառումներ եմ արել և որոշեցի բուն ասելիքս, ընդհանուր ամփոփումը թողնել երեկոյան, իսկ օրվա մեջ դեպքեր տեղի ունեցան, անկեղծ ասեմ, դեպքեր տեղի ունեցել են, հիմա հերթով կխոսեմ և մի փոքր էլ կզրուցենք, իհարկե, ոմն պղծազանի և նրան սատարողների արկածներից։ Փորձում են, իրանք գիտեն, թե եթե մի բանը շատ ասեն, դա կդառնա ճշմարտություն։ Ես խնդրում եմ, ժողովուրդ ջան, եթերը դիտել ու տարածել, նախ ասեմ ոնց ա լինելու եթերը։ Մի քանի րոպե կխոսանք օրվա թեմայից, Հովհաննավանքում ինչ ա եղել, ինչ չէ, ոնց ա օրը անցել, ու մնացած հատվածը երևի թե կխոսենք արդեն պղծազանից, նրա արդարացման փորձերից, ոմն լրագրող իրենց հռչակածներից և այլն։ Գանք ամենասկզբից։ Նախ ես թույլ տվեք ասել հետևյալը, քանի որ առհասարակ չեմ կարողանում խղճիս վրա շատ բան վերցնել, ու այսօր ես ուզում եմ մի փոքր մեղմ խոսել Տեր Սարգսի մասին, այն անձնավորությունը, ում վրա երեկ մի փոքր բարկացած էի, որովհետև կոնկրետ լրագրողների մոտ սուտ բան էր խոսում, շառ էր անում։ Ես հասկանում եմ, որ նրան գուցե պարտադրում են, նրան ուղարկում են, իսկ նա այլ ելք չունի։ Ես հասկանում, բայց չէի ընդունում։ Այսօր իմացա, Տեր Սարգիս, մենք այսօր հանդիպել ենք, ճիշտ է։ Քո այդ մուտիլովկեքից հետո ես այսօր շատ կոպիտ էի տրամադրված քո հանդեպ, բայց ամեն դեպքում մի փոքր ինձ զսպեցի, երբ դու եկար եկեղեցի, ու էս կերպային պսակադրություն էր, որպեսզի հերթական անգամ դու քո ձևով չմոտենաս հարսանքավորներին ու ասես մի բան, որը էսպես թե այնպես Տեր Արամը ասում է։ Ես ասացի, որ դու չես մոտենալու ոչ մեկին սրանից հետո, որպեսզի նեգատիվ տրամադրություն չստեղծվի, որովհետև Հովհաննավանքը նեգատիվների տեղ չի։ Դու ասացիր, լավ, միայն աղոթեմ ու գնամ, մենք ասացինք, վերջ, աղոթելու համար եկած մարդու առաջը մենք չենք կարա փակենք, դա չի լինում տենց։ Թողեցինք, դու մտար, աղոթեցիր, խոսքդ պահեցիր ու դուրս եկար։ Ես դրանից հետո փորձեցի ճշտել, հասկանալ առհասարակ դու ինչի ես այդպես տրամադրված քո գործընկերոջ հանդեպ, ու ինչի ինքդ էլ չես ցանկանում սատարել գործընկերոջդ, չէ՞ որ դու էլ գիտես ճշմարտությունը։ Ու դու, հա, ու իմացա, որ ունես չորս երեխա ու ապրում ես վարձով։ Սա իսկապես իմ սրտին առավ։ Իհարկե, դա այդքան էլ չէ, կապ չունի մի երեխա է, թե չորս, թե 10, բայց դու չորս երեխա ունես ամեն դեպքում, հա, որոշ հանգամանքներում ազգի շատացման, բազմացման հետ կապված, ռազմավարական ծրագրերի հետ կապված կապ ունի։ Աստված պահի երեխաներիդ։ Բայց Տեր Արամը նույնպես պսակված է։ Ու այստեղ ու ինքը գնացել է այդ ճամփով, ու դու շատ լավ գիտես իրան ինչ էր կարա սպասվի։ Դու գուցե համարձակությունդ չի բավարարում, գուցե չի բավարարում, բայց հենց ամեն դեպքում ես էլ չեմ ցանկանում քեզ պահել իմ տեսադաշտում այն բացասական տրամադրությամբ, որը որ ունեցել եմ քո հանդեպ։ Բայց կխնդրեմ նաև հետևյալը, մի բան գիտակցիր։ Քեզ ոչ ոք, ոչ ոք, հենց քեզ ուղարկողները, ոչ ոք չի թողնելու, որ դու Հովհաննավանքում աշխատես։ Նրանք քեզնով իրենց հարցերն են լուծում։ Քեզնով դու այդ թեմի միջի ամենաթույլ օղակն ես։ Քեզնով այդ իրենց հարցերն են լուծում։ Դա պարզապես իմացի, լավ։ Մնացածը մենք մի կերպ յոլա կգնանք, ինչպես ասում են։ Օրվա մեջ եկան Կենտրոն TV-ն երեկ էլ, այսօր էլ իրան բավականին ակուրատնի ա պահում, գալիս են ռեպորտաժ են անում, հարց տալուց առաջ հարցնում են, չնայած առհասարակ երեկ ու այսօր ահագին փոխվել են լրագրողները, իհարկե ամեն դեպքում թաքուն ինձ նկարում, ինչ որ վերնագրերով բաներ են դնում, չգիտեմ, քեն ինձ թիրախավորել, մոռացել են Տեր Արամին, ընկել են ջանից, ոչինչ, իրանց գործն ա, իրանց էլեկտորատին պահելու համար, իրանք էլ լավ գիտեն, որ իրենց էլեկտորատը նույնպես, երբ իմ դեմքը տեսնում ա, մտնում ընթերցում ա ինչ որ բան, իրանց Սերժերից ու Քոչարյաններից ավելի պայծառ դեմք ա բնականաբար անհամեմատ, հա, իրենց ստախոսներից։ Այսօր 24 News-ն էր, վերջում եկավ, չէ, Ֆակտորն էլ հետո եկավ, գյուղացիների հետ խոսեց, գնաց, արդեն Տեր Արամը գնացել էր։ 24 News-ը եկավ, ես չգիտեմ ռեպորտաժը ինչպես են պատրաստել, անկեղծ չեմ դիտել, ժամանակ չի եղել, հավես էլ չունեմ նայելու, բայց այնտեղ կային էլի մարդիկ, կար մի երիտասարդ, ով հարցեր ուներ Տեր Արամին, տվեց, կողքից նկարողներ կային, ես չեմ նկարել, բայց խնդրել եմ կողքից նկարողներին ինձ փոխանցեն դա։ 24 News-ի լրագրողի հետ մի փոքր զրուցեցինք։ Սկզբում երբ ես հեռախոսս պահել էի վիդեոյի վրա, որպեսզի հենց մի հատ այդ հարսանիքի բանը փորձեմ կադր հավաքել, բայց հələ չէի նկարում։ Ինքը այս կողքս էր կանգնած, կարծես թե թաքուն ես իրան եմ նկարում, ասեց՝ «Պարոն Սարգսյան, կարող եք թաքուն չնկարել»։ Ասի, Ազիզ ջան, նախ ես թաքուն բան անելու համար պիտի քեզանից շատ վախենամ, ինչը որ չեմ կարծում էս պահին տենց բան կա, բայց տես մատերս չեմ շարժել, չէ՞, ասես չէ, ասի դե խնդրում եմ մի հատ մոտենաս, մոտեցավ, ասում եմ ինձ ցույց տու, որ քեզ նկարում եմ հեսա։ Մի խոսքով հասկացավ, որ սխալվել է, բայց ամեն դեպքում աղջիկ էր, կին էր, չուզեցի շատ ուրիշ բաներից խոսենք, ու սկսեցինք զրուցել։ Մի քանի հարց տվեցի իր մոտեցումը հասկանալու համար, կաթողիկոս կոչեցյալ Կտրիչ Ներսիսյանի բանը, այս Պղծազանի, ինչ էր անունը, դրա գործունեությունից սա, մի խոսքով, ամեն կերպ վակրուկ դա օկալա ինչ որ պատասխաններ էր տալիս, ասում եմ, բայց լրագրող ես, չէ՞, ասեմ, քեզ չի հետաքրքրում, հետաքննություն, ոնց է, սպասում ենք ձեզ առաջադրանք տան գնանք։ Մի խոսքով, մի քիչ զրուցեցինք, մինչև սկսվեց հարսանիքը, հարսանիքից հետո Տեր Արամը պատրաստակամությամբ բնականաբար հարցազրույց տվեց, կողքից էս երիտասարդը խոսեց, պարզվեց այնտեղ մի երկու հոգի էլ կան։ Այս երիտասարդի ու նրա ավագ ընկերոջ հետ մենք, ավագ ընկերոջը ես իհարկե, նու, մենք տեղը բերել էինք, ՊՊЦ գնդի գրավման հետ կապված, հա, ու արդեն մի քանի բառ զրուցել էինք, ասեմ, որ մենք այնտեղ ատելությամբ ու թշնամանքով չենք Հասմիկ գնել այսօրվա այդ քահանայի մասին ինչ կասես, կներես, հələ չեմ հասկանում, միտքս ավարտեմ, կանդրադառնանք, հա։ Ուրեմն, թշնամանքով մենք ոչ մեկի հանդեպ այնտեղ լծված չենք էլի, սկսում այդտեղից, հա, ու դες, հա, շատ էլ խորքային հարցեր ա տալիս էստեղ, այնտեղ հարց ա տալիս, թող հարց տան, պատասխանեն, ինչ ա եղել, բա քահանան նաև դրա համար ա, հա։ Հետո արդեն աղոթքի ժամն էր ու պիտի մտներ աղոթքի, խնդրեց կարճ կապել, որ մտնի աղոթքի, այստեղից մեկը, սос մի հատ բեղմիրուսով մեջքին ձեդո բաբոն խփած, հա, ով նույնպես նկարում էր, հանկարծ ակտիվացավ, իսկ ձեզ ով ա ձեռնադրել, բան, սենց բան ձևերով մտավ, բան, ասինքն մի հատ մի րոպե, տղա ջան, հա, Տեր Արամը գնաց իր աղոթքին, մեկն էլ կար այնտեղ, հա, մի հատ յոլոպուկի կար, արա, ընտանիքներիդ հետ գալիս եք, ավել պակաս բաներ եք խոսում, դուք ձեր ընտանիքին չեք հարգում, այդ գյուղի մարդիկ ոնց որ ձեր ընտանիքին ավելի էին հարգում, քան դուք, էլի, մենք պղծի հետ աղոթելու չունենք, ասենք ինչ ասելու բան ա, բան որ այդտեղի ժողովուրդն էլ լրիվ հակառակ կարծիք ունի, գյուղի ժողովուրդ, վերցնեին ու իրանց ունեցած բանը, գերեզմանատունը մեծացնեին մի փոքր, տես որոշում, ինչների դա պետք, սա սպառնալիք չի միջայլոց, չեմ ասում հենց իրական, այլ տենց էլի ասենք ընտանիքով էր։ Ամեն դեպքում սա թռավ, որ մի երկու բան բարձրաձայն լսեց, Իսկ էս մյուս Արցախը մեջքին, ձեդո բաբոն մեջքին խփած համովին կանգնացրեցինք։ Սկսեցինք զրուցել։ Ասում եմ, դու ծառայող ես եկեղեցու, դե դեմքը նման էր։ Ասեց, ես դպիր եմ, թե ինչ եմ, սարկավագ եմ։ Ասեցի, լավ, դե այնտեղ Փաշինյանի անուն էր տալիս, բան։ Ասում եմ, բա ինչ ա եղել, ձեռնադրումից ես հարցնում, մի քիչ խոսակցություն գնաց, սա սկսեց իրանց գիտահետազոտականով խոսել, մի քիչ զրուցեցինք, ասի, դե հիմա էլ լսի ինձ որպես քաղաքացի, ես էլ իմ հարցերը տվեցի, համեմատական տանելով բաներին, նրանց վարքի ու բարքի հետ և եկեղեցու կանոնների հետ, որոնք որ պիտի որ ազդում են բոլորի վրա։ Սա սկսեց լայ-լայ լույ-լույ, լայ-լայ լույ-լույ, ասի, լավ, արի ստեղ մի քիչ աղմուկ ենք անում, ներսում աղոթողներ կան, դուրս գանք մի հատ եկեղեցուց։ Ու դուրս եկանք, բանում էլ, այդ այնտեղ ռեշոտկե կա, այդ կողմում կանգնած խոսում ենք։ Խոսքի մեջ այնպես գնաց, ասում եմ, տես, հիմա դու Հայաստանի Հանրապետության քաղաքացի ես։ Հա, ինձ հարցնում ա, ասում ա, դու որ համայնքի ներկայացուցիչ, ինչ որ համայնքում կաս, ինչ որ համայնքում, ես էլ չեմ հասկանում ինչ ա ասում։ Մեկ էլ ասում ա, դու մկրտված ես, ասում եմ, հա, ես մկրտված եմ, փոքր ժամանակ եմ մկրտվել։ Իսկ բան, ոնց են ասում դրան, Թու այդ բառը հո լավ հոգնած եմ, մտիցս դուրս եկավ։ Նայ լեզվից ցերին ա։ Հաղորդություն, հաղորդության գնում ես, ասում եմ, ախպեր ջան, փոքր ժամանակ մի երկու անգամ գնացել եմ, 2000-ականներից սկսած սկսել եմ ամեն օրով այնքան բան տեսնել, ու իմ գործն էլ նենց ա եղել, որ բազմաթիվ միջոցառումներ էլ եմ կազմակերպել, ներսից էլ եմ շատ բան տեսել, էլի, հա, այնքան բան եմ տեսել, որ հասկացել եմ, որ ինձ Աստծո հետ կապի մեջ միջնորդ պետք չի, ես իմ Աստծով տենց։ Հա, փաստորեն դուք համ բան չեք արել, այդ բառը ոնց էր, համ էլ հիմա խոսում եմ, հա, հիմա էլ Տեր Արամը իմ մեջ հավատացյալին ա զարթնացնում։ Հենց հիմա այս երրորդ օրն ա, ես արդեն այսօրվա դրությամբ մտածում եի, որ ամենակիչը ամիսը մի անգամ ես այնտեղ պատարագի գնամ, որովհետև շատ հաճելի ա իր հետ զրուցել, հա։ Ու մի հատ դրվագով կասեմ։ Մի խոսքով, ու այդ խոսքի մեջ ասում եմ, դու Հայաստանի քաղաքացի ես, ճիշտ է, հələ սաղ մի կողմ։ Ու ինչ ա ասում։ Ասում եմ, տես, դու Փաշինյանի անունը տվիր ներսը բացասական իմաստով, ես ռեակցիա չտվի, որովհետև դու քո կարծիքը, ես չեմ ուզում պարտադրել քեզ իմ կարծիքը, բայց արի դու հələ պարտադրելու տեսանկյունից, որ մի երկու գիրք կարդացել ես Աստվածաշնչյան, չի նշանակում էլի բան ունես։ Ասում եմ, մի հատ հələ ասա, քաղաքը, ասում ա, հա, ու նայեք ինչ ա ասում, սա սարկավագ ա, հա, թեմում կարծեմ, ու ինչ ա ասում, Գևորգ անունը։ Ուզում ա միտքը շարունակի, ասում ա, բայց ես կարամ այդ անձնագիրս ցանկացած դեպքում պատռեմ գցեմ։ Ու ուզում ա միտքը շարունակի, ասում եմ, մի րոպե, մի րոպե, ինչը պատռես գցես։ Ասում ա, անձնագիրը։ Ասում եմ, բա հետո ինչ ես անելու, դե ասում է, իմ համար այդպես կապրեմ։ Ասում եմ, ապեր ջան, դու գիտես, որ սա պետություն ա, ու երբ որ դու ունես անձնագիր, դա որոշակի պարտականություններ ու պարտավորություններ ա ներառում, ըստ բոլորիս համար ընդունված սահմանադրությամբ։ Եվ պետությունն էլ քո հանդեպ ունի պարտականություններ և պարտավորություն։ Հիմա դու, այդտեղ էլ մի հատ աղբյուր կա, պուլպուլակ կար, 20 թվականի տղերքի հիշատակին։ Ասում եմ, այս աղբյուրից ջուր խմեցիր, բայց այդ տղերքը իրանց պարտականությունն են իրացրած եղել նաև քաղաքացիների ու պետության համար։ Որ ինչ ա նշանակում, ես պասպորտս կարամ տես պատռեմ, դու պատռում, դու ոչ թե կարաս ճղես, դու արդեն ճղել ես անձնագիրդ էլ, ամեն ինչդ էլ, դու ով ես, դու ոնց կարաս սենց բաներ խոսաս ու գաս տեղ ինչ-որ բարոյախրատական բաներ կարդաս։ Մի խոսքով մի քիչ բարձր տոնով արդեն խոսակցություն գնաց, բայց կոպիտ բաներ չի եղել, հավատացնում եմ, ոստիկաններն էլ կանգնած, ասում եմ, ես էլ ոստիկանները հենց հիմա իրանք քո անվտանգությունը և իմ անվտանգությունը հսկում են, որովհետև դու անձնագիր ունես, և մենք քաղաքացի ենք, որովհետև մենք այս մարդու աշխատավարձը տվել ենք դրա համար։ Մի խոսքով, սենց մի հատ պատմություն, այնտեղ մարդիկ էլ ամեն մեկը իրանց ասելիքը ասեցին, բա սրան ճամփեցին գնաց, ասին կել գնա դու ստեղից, դու ով ես, ի՞նչ նշանակում անձնագիր ես կարամ պատռեմ գցեմ։ Դու ով ես, դու հարգանք չունես քո պետության, քեզ հատկացված այն փաստաթղթի վրա, ըստ որի դու այդ պետությունը քոնն է, դու էլ այդ պետությանն ես։ Հասկանում եք։ Այսպես մարդիկ են արա ներսում լցված ու եկել մեզ խելք են բարձրացրում, վստահաբար ինչ որ ստատուսներով էլ փորձում բան, հարցը հայ լինելը չի, Միշա ջան, գրել ես իր անձնագիր ճղողը հայ չի կարող լինել։ Ոչ թե հայի, ռուսի, վրացու մասին է խոսքը, այլ պետության կա, դու պետություն, դու կրում ես քո մոտ պետության մի մասնիկը։ Դու ոնց կարաս էդի ճղես։ Ուզում ես եղի վրացի ու վրացի լինելով հանդերձ Պորտուգալիայի քաղաքացի։ Դու այդ անձնագիրը որ ճղում ես, դու շատ բաների վրա ինքդ խաչ ես քաշում։ Դու անարգում ես։ Ոնց կարաս դու գիժես դու։ Հրաժարվում ես, գնա, ես շատ գիտեմ, ինչ ուզում ես արա։ Ասենք, սենց բաներ կա, ու այս մարդիկ մեզ խելք են բացատրում, հասկանում եք, ժողովուրդ ջան։ Մի խոսքով, ճամփինք գնաց։ Ասեմ, որ պետք է շնորհակալություն հայտնեմ Հայկին Ավագյան, մեր Դավիթին Օհանավանքի, էլի շատ ընկերների, ովքեր որ այսօր ում ջանքերով որ եւ մասնագիտական աչքով, ծանոթություններով ստացվեց, որ կարողացանք հաշվի առնելով այն հանգամանքը, որ վաղը շատ մարդ կլինի ու հնարավոր է եկեղեցում բոլորը չտեղավորվեն, դրսում բարձր ձայնով գոնե լսվի ժամերգությունը, ամեն ինչը, հա։ Ու այս մասով տղերքը բավականին աշխատանք տարան, ստացվել է այն, ինչ ստացվել է, համեստ միջոցներով եւ այլն։ Կուզեինք մոնիտոր էլ դնենք, ամեն ինչ էլ անենք, բայց դա հնարավոր չեղավ։ Հա։ Ամեն դեպքում Դավիթն էլ այդ գյուղի այդ տղեն էլ ամեն ինչ արեց, որ գոնե իշաոտնուկներ մի քանի հատ ճարեն դնեն, որ մարդիկ կա օգնեն, չնայած սիրուն նստարաններ կա այնտեղ բավականին, բայց քանի որ շատ մարդ է լինելու, հնարավոր է եւ անհրաժեշտություն լինի։ Մի խոսքով, այսպիսի բաներ։ Սրան բացատրում եմ, ասում եմ, ապեր, նայ, քո սրբազանը, այն անձնավորությունը, իմիջիայլոց Տեր Արամին ինչի են կարգալույծ անում, բոլորս գիտենք, բայց թղթի մեջ ուրիշ ձևակերպումներ է, էլի գրած, ու դրանցից մեկը այդ ոնց են ասում, բթնոց են ասում, ինչ, մեռոն ինչ մեջ որ լցվում է։ Երեխան ձեռը տանում է դրան, մկրտվող երեխան, Տեր Արամը չի կոպիտ հետ քաշում, հանգիստ թողնում է մի երկու վայրկյան երեխան, հետո վերցնում է, հետը խաղալով բան։ Պարզվում է, պղծել է նա դա։ Չպիտի, դուք ստեղ նայեք, էլի, այսպիսի բաներ։ Լավ, դա իրանց հարցն է, բայց այն որ քեռակնգա հետ ինչ ուզում անում են, այնի հələ պիտի ապացուցվի։ Ամբողջ գիշեր այդ մտքերից, այդ նյարդերից իսկապես շատ ուշ քնել, առավոտյան շատ շուտ զարթնել եմ, 4-ի կողմերն էր քնել եմ, առավոտ 7:30 8-ն էր զարթնել եմ։ Չենք կարողացել քնել։ Ու այսօրվա դրությամբ այս Արշակը, ում ավազանի անունը չգիտեմ ինչ էր, դիվանապետն է, սա այդ բաների տակ ստորագրողն է եղել, այսինքն ինքը վավեր սրբազան ու դիվանապետ է, իսկ Տեր Արամը բան չի, էլի, կարգալույծ պիտի լինի։ Բացատրում եմ այս Գևորգին էլ, ասում եմ, նայ, ով որ ձեռնադրում է, այդ ձեռնադրման ծիսակատարությունը ծիսակարգ է դա, դա ծիսակարգ է։ Բայց այնտեղ լինում են հավատացյալներ, ովքեր որ հարցին ի պատասխան երեք անգամ կանչում են արժան, հարց է տրվում, արժանի եք համարում, որ նա բանի, երեք անգամ պիտի ասեն արժանի է, արժանի է, արժանի է։ Այսինքն այդ ու եթե մեկը հանկարծ ասի չէ, գիտեք, չէ, կանգնում է ծիսակարգը, այդ ծիսակարգը կանգնում է։ Ասում եմ, մարդիկ կանչել են եւ ձեռնադրելու ծիսակատարությանը ուղեցող արժանիքը տվել է այս տվել են այս մարդիկ։ Դուք այս մարդկանց ասածը, վստահեցումը, որ արժանի է, դա դնում եք մի կողմ, չորով կարգալուծ եք անում։ Այսպես եք կարծում ճիշտ է։ Ում։ Ում եք արհամարում։ Գիտեք ինչ, երբ որ ասում ենք հավատացյալ հոտ, Ես խնդրում եմ այդ գառներին, որ ոնց որ պատկերացվում է, հա, ալեգորիկ իմաստով, չխառնել ձեր իմացած խորքային անասունների հետ։ Լավ։ Չխառնեք։ Ասինք հո, չասեցինք անասուններ են այնտեղ։ Ինչի տեղ եք դրել այդ մարդկանց։ Նս թքած ունեք, հա։ 2-3 հազար ծուխ բանա ունեցող գյուղ է, հսկայական։ Կյանքում երևի մոտիկից այդքան մարդ ձեր Կտրիչ Ներսիսյանը տեսած չլինի։ Մի հատ չի ուզում այդ տեսակ հանրային հնչեղություն հելած թեմայով անձամբ գա գնա այնտեղ ու իր բանը ասի։ Չի ուզում։ Ում ա ինչի տեղ դրել։ Հիմա գամ Տեր Արամի մի երկու պատմության, ժողովուրդ։ Նստած ենք, մի հատ է գրառում եմ արել։ Ձեն տվեց այս տատին, ասեց, գնել, ասեց, տես, տես, տեսնում ես այն ամուսիններին, երեխա գրկած մը գնում էին եկեղեցի։ Ասում եմ, հա։ Ասեց, երկու տղա են ունեցել, երկուսն էլ զոհվում են։ Դրանից առաջ էլի երկու եղբայր են եղել, որ զոհվել են։ Իմիջիայլոց իմ այդ գրառման մեկնաբանությունում շատ շնորհակալ եմ, որ դուք եք հենց գրել, եւ եղել է էլի տղա, որ զոհվել է, առհասարակ այդ համայնքից ավելի մարդ է, շատ մարդ է զոհվել ցավոք սրտի, քան երևի Ստեփանակերտցի։ Հա, բայց Աստված թող բոլորին երկար կյանք տա, ուղղակի դա գնահատել սովորեք։ Ու այդ մարդիկ նույնպես գրել էին, որ իրենց հետ էլ է նույն կերպ եղել, ու եթե Տեր Արամը չլիներ, նրանք պարզապես կխելագարվեն։ Իրանք են գրել մեկնաբանություններում, ասելիք ունեք, մտեք ասեք։ Սա ձեր ֆեյքերը չեն եղել։ Ձեր ֆեյքերը չեն եղել։ Մի խոսքով, շատ մեծ դժվարություններով, բարդություններով այս մարդկանց ուշքի է բերում, ուշքի է բերում, ինքը լինելով ծանր վիճակում, պատկերացրեք, եկեղեցում պահում է, իմիջիայլոց հիշեցնեմ, Աջապահյանը մտ ճշտել էր, եթե մկրտված չի, չէր թողել եկեղեցում լիներ։ Չնայած որ այդ պարագայում սրբազանը կարող էր հենց այդ պահին արյունով մկրտել ու դնել եկեղեցում։ Կարող էր դա անել։ Ու նման կարգեր կան։ Կան, դա էլ են ինձ պատմել, բացատրել։ Ես ինքս շատ բան այս ընթացքում եմ սովորում։ Ոչ միայն այս, այս վերջին տարիներին։ Իսկ այստեղ այս տղեն տուն-տուն, ես չեմ ուզում շատ մանրամասներ պատմել, բայց այսօր մեկ էլ անես մի հատ բան ասեց, ես չեմ պատկերացնում ուղղակի։ Ու ես հասկանում եմ, որ անհնար է Տեր Արամին այնտեղից հանեն դուրս։ Անհնար է։ Ուրեմն, ամեն ինչ անում է, այս մարդկանց նախ բերում է մի քիչ բան վիճակի, որ չխելագարվեն, ուրիշ ոչ մի բան չունեն, այդ երկու տղերք ունեն, ոչ մեկ չունեն։ Հետո կարողանում է բերել այն դաշտ, որ գուցե անհրաժեշտ է, որ երեխա ունենաք։ Հիշում եք բանը, Շուշան Պետրոսյանը ոնց էր զարմանում, ապշում ու սենց նյարդային վերաբերվում նրանց, ովքեր որ որդեկորույս էին ու որոշել էին, որ իրենք պիտի հանուն դրա հենց էլի երեխա ունենան։ Հիշում եք ոնց էր նա փնովում։ Սա հանրապետականների դեմքը զուգահեռ բաներ կա, զուգահեռ հիշացնեմ, էլի, որ հա։ Ուրեմն, բայց ես սա չեմ ասում, որպեսզի դուք ատելություն սերման, չէ, այդ մարդը տենց է մտածել, կարող է այդ պահին նյարդայնացած եղել, Աստված իր հետ։ Ուրեմն հասել է նրան, որ համոզել է դրանում, հետո հայթայթել է միջոցներ, օգտագործելով իր կապերը, իր շրջապատի կապերը, գյուղացիների կապերը, շատ զգուշորեն, քայլ առ քայլ, զգուշորեն բերել հասցրել է այդ կետին, որ ծնվել է այդ երեխան։ Հիմա ես ուղիղ հարց եմ տալիս բոլոր նրանց, ու ուղիղ հարց եմ տալիս անձամբ Կտրիճին Ներսիսյան, ովքեր որ իրենց պաշտոնական էջի գլխամասում բան էին գրել, որ խաղաղության օրակարգի հետ համաձայն չեն, առնվազն գրել էին, որ իրենց Էստոնիայի սրբազանը, ով խաղաղության համար աղոթում է, չի կիսում իրենց կարծիքը։ Հիմի հարց եմ տալիս. ո՞ւմ ամենաշատը խաղաղություն պետք։ Իմ կարծիքով, այ հենց այդ երեխային։ ու լինելու է այդ խաղաղությունը։ Ում ա ավելի շատ հայրենիք ու պետություն պետք։ Իմ կարծիքով հենց այդ երեխային, ու դա կա ու ավելի լավն ա լինելու։ Ինչ որ խնդիր եք տեսնում այստեղ։ Ու այդ երեխու լույս աշխարհ գալը, այո, Տեր Արամով է եղել նաև։ Ու այդ մարդիկ են ասում, ես կարող մեղմ եմ հիմա ասում, որովհետև չեմ ցանկանում ստացվի, որ ես Տեր Արամի գովքով եմ զբաղված, բայց չէ, ես չեմ կարող չներկայացնել այն, ինչից որ ինքս ազդվել եմ։ Ես այս կարճ գրառումը արեցի ու այնտեղ այն մյուս երկու եղբայրների ծնողները գրեցին իրենց պատմությունը ու ասեցին, որ մեր հետ էլ է այդպես եղել ու իրանք կխելագարվեին պարզապես, եթե Տեր Արամը շատ զգուշորեն ու ճիշտ մոտեցում չցուցաբերեր ու չփորձեր նրանց հանել այդ վիճակից։ Իսկ ինչ էիք անում դուք, սրիկաներ, ասեմ ու հիշեցնեմ ինչ էիք անում։ Դուք այդ որդեկուրից ծնողներին իրենց ցավի մեջ ասում եք, էս ինչն ա մեղավոր, էն ինչն ա մեղավոր, իզուր են զոհվել, քո զավակը իզուր ա զոհվել։ Դուք չէիք թողնում այդ մարդիկ շունչ քաշեն։ Դուք քոչարյանական սրիկաներ, դուք ձեր քարոզարշավը իրականացրել եք հենց այդ կադրերը անընդհատ դնելով։ Եթե մոռացել եք, ես մի օր կհրապարակեմ նորից, որովհետև այդ ժամանակ գուցե դուք այլ կերպ եք դիտում, դուք հիմա պիտի տեսնեք, թե դուք ինչ եք արել այդ ժամանակ։ Ու այսօր դուք որոշել եք ասել, թե որն ա եկեղեցի կոչվում ու որ է եկեղեցի չի, ով ա կարգալույծ, ով չէ, կարգալույծը հանրության կողմից, հանրությունը հավատացյալ ժողովուրդը այսօր ասում է, որ արժանի չէ Կտրիչ Ներսիսյանը ու արժանի չեն այն պղծազանները, ովքեր որ ստորագրել են այդ թղթի վրա, արժանի չեն։ Ու ուստի կարգալույծ եք ու վերջ։ Դուք կարգալույծ եք, դուք որևիցե մեկին չեք կարող կարգալույծ անեք, այսքան բան։ Ու այդ օրենքները բոլորիդ համար, առաջինը դու ես դրա կրողը, Կտրիչ Ներսիսյան։ Հասկացար թե չէ։ Ու դու կհասկանաս դա։ Դու դա կհասկանաս, ինչքան ուզում եք, սաթիկ նյուզերով պատերազմ էիք հայտարարել, դեռ Մարմաշենի ժամանակներից, ու այդ պատերազմը շարունակում եք։ Դուրս ես եկել այդ վերբալներին, բանի, լրագրող կոչեցյալներին, ովքեր միկրոֆոնով սրան նրան են խփում, փորձում են սադրել, վեճի վերածել, դուրս ես եկել նրանց հայրական, չգիտեմ, բան ես, զորակցություն ես հայտնում, ես այդ չես, դու այդ ճղճիմ, այդ ճղճիմ պիղծ չարիք, դու այդ չես, քո գործողություններն եմ քեզ ցույց տալիս, ինձնից բան չեմ հրարում։ Ոչ էլ իմ իմացածն եմ հələ որ ասում, ես ասում եմ քո գործողությունները։ Դեռ որպես իբր կաթողիկոս։ Իսկ եթե ես հանկարծ սկսեմ շատ ավելին ասել, դու հաստատ տակից բոլորը դուրս կգաք։ Եթե ես հանկարծ հենց հիմա մի հատ հարց տամ, թե դու ինչ գործ ունեիր տարիներ առաջ գիշերվա ժամը 3-ին, գրեթե ամեն օր Զեյթունի աղջիկ երեխաների հանրակացարանում։ Հանրակացարանում չէ, կներեք, բանում, որբանոցում, որը իբր եկեղեցու տնօրինման տակ էր։ Դուք պատկերացնում եք, եթե ես սկսեմ ձեր վերբալ լրագրողների նման մեկնաբանություններով իմ կարծիքը իմ ուզած ձևով հայտնելը, թե դուք ինչ կլինեք արա։ Դուք հասկանում եք գոնե, թե ժողովուրդը ձեզ ինչ կանի, եթե ես ցանկանամ, որպեսզի ժողովուրդը ատի ձեզ։ Եթե ես իմ եթերը կառուցեմ ատելության խոսույթի վրա, դուք հասկանում եք ձեր հետ ինչ կպատահի։ Շատ բաներ կան, շատ-շատ։ Ու այո, ասելիքներ ունենք, պարզապես ցավոք սրտի, ցավոք սրտի, մենք գիտակցում ենք, որ դա կարա նաև վնասի մեր եկեղեցուն ու չենք ցանկ, ուզում ենք այս վիրահատությունից հնարավորինս քիչ տուժած դուրս գանք և սկսենք հեշտ հետ օպերացիոն շրջանը, ապաքինման և ուժեր հավաքելու շրջանը։ Բայց դուք ամեն ինչ անում եք եկեղեցին ավելի ու ավելի պղծելու։ Դուք ամեն ինչ եք անում այդ ուղղությամբ։ Հիմա դուրս ա եկել քո դիվանապետը, պղծած։ աղծազան Արշակը ասում է, դե էդի, նայեք, չի հերքում, ժողովուրդ, նայեք իրա ինտերվյուն, չնայած նայել եք, չի հերքում, բաց չի ասում, էդ ես չեմ արա։ Դե գիտեք, կարող է, հնարավոր է, դե ես հիմա չեմ կարող, ասես մի անգամից հանպատրաստից ստերը ուղեղդ չի գալի, թե ոնց արտահանես։ Ասում է, արհեստական բանը, հիմա հնարավորություններ կան, չգիտեմ, ինչ որ կերպ իդենտիֆիկացնել իմ դեմքը ու դնել ուրիշ բանի վրա, կան տենց հնարավորություններ, ոչ մեկ չի ասում չկա, բայց նման հանրային հնչեղություն ստա, եթե իմ հետ լիներ, ես այդ զապիսը կվերցնեի, կգնայի ուղիղ քննչական, կասեի այսեն զապիս կա, մի հատ էսի արագ մասնագիտական ձևով ստուգում եք, հրապարակում եք անում, ու եթե հանկարծ սա էսպես չի, ձերբակալում եք բոլոր նրանց, ովքեր որ հնարավոր է սա տարածել են։ Որովհետև զուգահեռ այդ սարքելու տեխնոլոգիաներին կան նաև սարքածա՞թե չեն ասող տեխնոլոգիաներ։ Խի չես գնում այդ քայլին։ Ոնց որ Քոչարյանի ձայնագրությունն էր Պուտինին, որովհետև սարքած է, սարքած է, տարան մարդիկ հազար տեղ ստուգել տվեցին, պատասխանը չպրծին Facebook-ում, ասին սարքած չի, օրիգինալ է։ Հիմա դու, այդ սարքած է, այդ ես չեմ։ Սարքած է, ախպեր։ Այնտեղ մեկն էլ կա, ես, գիտեք ինչ, անկեղծ, հենց ծնգացել է Telegram-ը, ես տեսել եմ դա, մի պահ մտածել եմ, չնայած այն մյուս տեսանյութերը չեմ դրել, այդ այն երկուսն եմ դրել, որտեղ որ մերկ բաներ չկա, հա, շատ, մտածել եմ անգամ դա տեղադրեմ, թե չէ, մտածել եմ, իսկ արժի թե չէ, չէ որ սա, ես իմ անձնական կյանք, հետո ասում եմ, ես մի րոպե արա, էս մարդիկ, երբ իրենց հարմար է, ասում են քրիստոնեության օրենքներով, երբ հարմար չէ, ասում են քաղաքացիական օրենքներով։ Որպես քաղաքացի, այո, լավ բան չի, որ տարածես, բայց կներեք, ինչ է նշանակում կուսակրոնը, դու ես կուսակրոն կոչվում, արա, գնա քահանա դառի, կեռականգատ մատին էլ նշանի մատանի դիր, բեր դիր տունդ։ Քեզ ով բան կասի, կասի, կա դե մեծ մարդու սիրտը կեռակնգանն ա փրկում, ախպեր, մի կեռին չկա, կեռակնգանն ա փրկում։ Սա ինչի մասին արա, էս ինչ եք խոսում։ Ընդ որում հետո նստած խոսում եք այլասերումներից, ես երկրի հակառակ կողմը, կարդացել եք երկրի հակառակ կողմը գիրքը։ Կարդացել եք։ Եվ բոլոր այն մանիպուլացվողներին եմ ասում, իսկ դուք կարդացել եք։ Վերնագիրը այդ գրքի մասին ասում է երկրի հակառակ կողմը։ Այս իրավիճակի, այս խոսույթի, այս ձևի, այս բանի հակառակ կողմում ինչ ա կատարվում։ Ստեղ հայրենասիրությունն ու ավանդական ընտանիքը, բայց իրականում այստեղ ինչ ա կատարվում։ Կարդացել եք, որ գնահատականներ եք տալիս։ Ու դրանով փորձում ես դու այսինքն քեզ բան են ասում, դու քո արևին փորձում ես բերել ավելի վատ օրինակ, որպեսզի հանկարծ, որ քոնը խամրի այնտեղ։ Ես հեսա գրառում կանեմ կարճ նախադասությունով, ու այդ գրառումս ասեմ ինչ ա լինելու։ Ես այս պղծազանին որակում եմ որպես վանդալիստ։ Նա վանդալ ա, որովհետև նա պղծել է իր քեռու հիշատակը, ինչքան որ ես տեղյակ եմ, քեռին մահացած ա։ Կարող ա սխալ եմ տեղյակ, եթե մահացած չէ, ասած նրան երկար տարիների կյանք տա, այս ամեն ինչ հետ էլ կարենա հաշտվի, չգիտեմ, կկարենա թե չէ, բայց ասել են մահացած ա։ Եթե մահացած ա, քո գործողությունները վանդալիզմ են, հասկանում ես, բնորոշվում։ Դու պղծում ես քո քեռու։ Գիժ եք դուք արա։ Ու դուք խոսում եք ինչ-որ արժեքներից եկեղեցուց։ Դուք խոսում եք այն երիտասարդ քահանայից, արա, չէ, չեմ ասի այս բանը։ Կներեք, չեմ ասի։ Ուրեմն այսօր մի դրվագ եղավ։ Մի հատ մեկը լրագրողներից, դե սրանք հա փոխվում են, էլի, ջոգել են, որ այնտեղ ենք, հա, օրը մեկին ուղարկում են, հետո մյուսին են ուղարկում, բան։ Մեկը եկավ իր օպերատորի հետ, տենց էլ հարցազրույց չվերցրեց, եկավ ֆշշցեց, ֆշշցեց, ելավ գնաց։ Ու հերթական անգամ կողքներովս ֆշշցնելով ուզեցավ անցնի, թարախ հայացքով, ոնց որ նենց եղավ, ես ու Տեր Արամը բռնեցինք իր այդ հայացքը, ու ասեց, որ գնաց բանով նայենք իրար, սենց արեց։ Կնել նորմալ է, էս լավ է։ Ասում եմ, ի՞նչն է լավ։ Ասես չարությունն է միջից դուրս գալիս։ Դուրս է գալիս։ Չարությունը հոս ժպիտով չի դուրս գալիս։ Հետաքրքիրներ։ Հետաքրքիրներ։ Նա ընդունում էր, որ այդ մարդու չարությունն է միջից դուրս գալիս, ոչինչ, թող իր վրա դուրս գա, կարևորը դուրս գա, մեջը չմնա։ Հիմա անցնենք մի երկու դոկումենտ կարդալուն։ Արագածոտնի թեմի հոգևորականների հայտարարությունն է, Արա Զոհրաբյանն է հրապարակել։ Հայաստանի այն նույն Արա Զոհրաբյանը, ով շատ լուրջ դեմքի արտահայտությամբ իր ողջ իրավագիտական գիտելիքներով իմիջիայլոց փաստաբանների պալատի, բայց սենց բան, ես ասի մոռացել էի, հիշեմ էլի, որովհետև մի երկու տարի այդ պահանջը անընդհատ ձևակերպում էի։ Հիշում եք, որ ասում էի ինձ մոտ գրասենյակ հասարակական կազմակերպության գալիս են քաղաքացիներ բազում, Արա Զոհրաբյան, խնդրում եմ, սա դու էլ լսես, բոլոր ժամանակներում դատական գործերով եւ այնպիսի վճիռներով, որ իմ իրավաբանները նայում են, չեն հասկանում, այդ ինչա կատարվել։ Պարզապես չեն հասկանում, ինչա կատարվել։ Իսկ նրանք, հավատացեք, աշխարհի Հայաստանի վերջին իրավաբանները չեն։ Լավ։ Հա։ Ու ամեն անգամ պարզվում է, որ փաստաբանների պալատի տրամադրած փաստաբաններն են եղել։ Հիմի այս փաստաբանների պալատին, որ այսքան արտոնություն է տված, նրանք ֆինանսավորվում են ինչով։ Պետության փողերով, չէ՞, իմ կարծիքով, վռոձի ինչ-որ բաների համար, նու, հասարակության որոշ խավի համար։ Արա Զորաբյանը այդ կառույցում է։ Այս լկտիությունները չի տեսել, ինքը արդարադատության սիմվոլն է մեր երկրում։ Հիմա իշխանություններ հարգելի, մեռանք ասելով, թույլ տվեք ստեղծվի մրցակցություն։ Դուք փաստաբանների պալատը չեք կարողանալու փակել համենայն դեպս հիմա։ Չեք կարողանալու։ Չեք կարողանալու։ Ոչ, ոչ թե չեք կարողանալու, որտեղ իրանք ուժեղ են, չէ, իրանք ուժեղ չեն։ Բայց չեք կարողանալու, շատ չխորանանք։ Գոնե առայժմ չի ստացվելու։ Թողեք հնարավորություն, որ Հայաստանի Հանրապետությունում ստեղծվի երկրորդ պալատ, երրորդ պալատ, որտեղ որ մրցակցություն կառաջանա ու վստահաբար ծառայությունների որակը հնարավոր է բարելավվի։ Ես ճիշտ ասած այս ամեն ինչի մեջ ձևակերպումները լավ չգիտեմ, բայց կխնդրեմ, որպեսզի այս իմաստով հատկապես մեզ հուշեք, մենք ճիշտ ենք մտածում, թե չէ։ Հիմի կարդանք։ Հա, սա նստած էր Արշակի կողքը, այդ պղծազանի, շատ հին վիդեո կա, շատերը տեսել եք, ով խոսում էր, թե այսօրվա իշխանությունները ոնց են այլասերում հասարակությանը, ինքը լինելով Աստծո հետ ուխտը խախտած ու շնանցած լինելով, հենց նոր է, ու Զորաբյանը իր փաստաբաններն է, դե եկեղեցու փաստաբան։ Գնացինք։ Հայաստանեայց Առաքելական Սուրբ Եկեղեցու Արագածոտնի թեմի ներքոնշյալ հոգևորականներս հայտարարում ենք, որ ոստիկանության ծառայողների միջոցով 3, 24, 10, 25 թվի տարբեր ժամերի, այդ թվում ուշ երեկոյան, գիշեր, մեզ են փոխանցվել Քննչական կոմիտեի Երևանի քննչական վարչության ավագ քննիչ Նազելի Սարգսյանի անունից տրված ծանուցագրերի պատճենները, որոնց համաձայն պետք է բոլորս 25 թվի հոկտեմբերի 26-ին, կիրակի օրը ժամը 9-ին առավոտյան, նույն քրեական վարույթով ներկայանանք քննչական մարմին Երևան քաղաքում։ ՀՀ Սահմանադրության, Հայաստանի Հանրապետության և Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցու հարաբերությունների մասին օրենքի և Խղճի ազատության և կրոնական կազմակերպությունների մասին օրենքի պահանջներին համապատասխան Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցին իրավունք ունի կատարել ժամերգություններ, ծեսեր, իսկ պետությունն իրավունք չունի միջամտել եկեղեցու ներքին գործերին։ Հեսա վերադառնանք։ Հանրահայտ փաստ է, որ յուրաքանչյուր կիրակի մատուցվում է Սուրբ և Անմահ Պատարագ բոլոր գործող եկեղեցիներում։ Մենք յուրաքանչյուրս 25 թվի հոկտեմբերի 26-ին առավոտյան Արագածոտնի մարզի եկեղեցիներում Սուրբ Պատարագ ենք մատուցելու և այդ օրը չենք կարողանալու ներկայանալ քննչական մարմին, քանի որ հակառակ դեպքում կխախտենք մեր հոգևոր պարտականությունները և կթողնենք մեր հավատացյալներին առանց Սուրբ Հաղորդության։ Օյ, օյ։ Բացի այդ, բոլորս որպես վկա հարցաքննությանը ցանկանում ենք ներկայանալ միայն փաստաբանների հետ, մինչդեռ ոչ աշխատանքային կիրակի օրը մենք չենք կարողանալու ապահովել փաստաբանների ներկայությունը, քահանաներիցս մի քանիսին նույն փաստաբանն է ներկայացնում, որը նույնպես խոչընդոտ է նույն ժամին հարցաքննությանը մասնակցելու համար։ Առանց փաստաբանի ներկայության չենք պատրաստվում ցուցմունք տալ։ Սրանք հարգելի պատճառներ են, որոնք հաշվի առնելով կոչ ենք անում քննչական մարմնին մեզ հրավիրել հարցաքննության որևէ այլ օր, նախապես առնվազն 2 օր առաջ ծանուցելով հարցաքննության մասին։ Հատկանշական է նաև, որ այս ոչ աշխատանքային օրերին մենք հնարավորություն չունենք քննչական մարմնի գրասենյակին որևէ փաստաթուղթ հանձնելու։ Միաժամանակ մեր անհանգստությունն ենք հայտնում քննչական կոմիտեի վերոհիշյալ վարքագծի վերաբերյալ, որով փորձ է արվում մի ամբողջ մարզ թողնել առանց Սուրբ և Անմահ Պատարագի։ Եվ տերտերների անուններն է։ Հիմա ասում եք ինչ իրավունքներ կային այստեղ, ասում եք պետությունն իրավունք չունի միջամտել եկեղեցու ներքին կյանքին։ Եկեղեցու ներքին կյանքին, չէ՞։ Գիտեք, օրենքը օրենք չի, եթե դա բոլորի համար չի գործում, բոլոր կողմերի համար, հա, որովհետև դուք ոնց հասկացա, անգամ սահմանադրական օրենք եք մեջ բերում։ Կարծեմ, ոչ թե կարծեմ, այլ ուղիղ ասեմ, եկեղեցին էլ իրավունք չունի խառնվելու պետության կառավարման ներքին կյանքին։ Դուք տեղյակ եք, չէ՞։ Չի կարող միջամտել։ Տեղյակ եք։ Իսկ մի հատ սենց բան։ Նախ Հայաստանյաց Առաքելական Սուրբ Եկեղեցին, դուք ամբողջական անունը չեք տալիս, այնուամենայնիվ, ինքը կրոնական կազմակերպություն է։ Այսինքն, հաշվի առնելով այդ տվյալ կրոնական կազմակերպության կազմած կանոնադրությունը, որը համապատասխանում է մեր քրիստոնեության հանդեպ ունեցած պատկերացումներին և ավանդույթներին, կնքվել է այդ պայմանագիրը, հա, ասենց մինի բանով ասեմ, ով ում գործերին ինչքանով է խառնում, ինչքանով չէ, ով ինչ պարտականություններ ունի։ Այդ պայմանագիրը իրար մեջ կնքած առաջին խախտել եք դուք, բայց այդ կրոնական կազմակերպությունը, տվյալ կրոնական կազմակերպությունը ստանձնել է պարտականություններ։ Եվ ըստ իր ստանձնած պարտականությունների նա բուն հայոց առաքելական ավետարանական իր կրոնական գործունեությունն է ծավալելու, որի ներքին օրենսգրքով իրավունք չունի հայր սուրբը կամ սրբազան հայրը կամ կաթողիկոսը կամ եպիսկոպոս, արքեպիսկոպոս, այս գիծը, կուսակրոնները իրավունք չունեն ունենալ անձնական կյանք, իրավունք չունեն ունենալ սեռական կյանք, իրավունք չունեն ամուսնանալ։ Վերջ։ Չեն կարա։ Չէ՞։ Արա, այս ո՞նց է, երբ ձեզ պետք է, հիշում եք, թե ով ում գործերին խառնվելու իրավունք ունի, ով ում գործերին չէ։ Օրինակ, ես կարամ հիմա գնամ, տեսեք, կրոնական կազմակերպություն բացեմ, անունը դնեմ կրոնական կազմակերպություն է, բան, հայերի առաքելական եկեղեցի, ասես նման մի հատ բան, ոչ թե Հայաստանից, այլ հայերի առաքելական Սուրբ Եկեղեցի։ Ու շատերի ուղեղը կտանեմ, չէ՞, այդտեղ, ահա։ Ու այդ անվան տակ ձեզ կանոնագրքով բան տանեմ, սաղ հաստատվի, բայց ես այդ անվան տակ ստեղծեմ վարձկանների խումբ։ Ու երբ որ գաք ինձ բան անելու, ասեմ՝ մի րոպե, դուք մեր կազմակերպության ներքին կյանքին իրավունք չունեք, խառնվեք, արա։ Կարա տենց լինի։ Չէ, չէ։ Հիմա այս Արագածոտնի թեմի ղեկավարը կալանքի մեջ է, ու կան լիքը ցուցմունքներ, ու շատ հնարավոր է այս գնացողներից մեծ մասը այնպես է այդ թեմաների մեջ թաթախված, որ այ ձեր չներկայանալու դեպքում հանկարծ ու բռնեն ու ձեզ ձերբակալեն տանեն։ Ասեն, մի րոպե, բերման ենք ենթարկում ախպեր։ Ձեզ այդ շոուն է պետք ապահովել։ Ով է հարվածում եկեղեցու։ Վաղվա պատարագը Տեր Արամն է անելու։ Ու քանի որ դուք չեք կարողանում ձեր հավատացյալ հոտի, այսինքն դուք ձեր հավատացյալ հոտին դրել եք անասունի տեղ խորքային ու չեք կարողանում կառավարել նրան, դուք ավելի լավ է մի պահ լռեիք, անցներ վաղվա օրը։ Բայց ոչ, դուք գնում եք բախումների, ինչպես որ Ասողիկն էր ասել, Ասողիկը, այն մյուս պիղծը, ով որ խոսում էր Էջմիածնի բակում արյուն հեղելուց, մոռանալով իր քրիստոնյա հեզությունը, պարտավորությունները հեզ լինելու։ Էդ եք ցանկանալու, չգիտեմ։ Ես անկեղծ, ժողովուրդ ջան, ձեզ ասեմ, մինչև երեկ երեկոյան եթերս ասել եմ, որ ես չեմ կարծում, որ բան կլինի։ Կարծում եմ, խելոք կմնան, վաղվա օրը կանցնի։ Հիմա ես կարծում եմ, այսօրվա այս բաները թերթելով, ուսումնասիրելով, ես կարծում եմ, որ իրանց կապիկներին բերելու են լցնեն, այն Սյուզիա նման կապիկներին, հիմա ես դրան էլ կանդրադառնամ, բերելու են լցնեն, որպեսզի հասցնեն մարդկանց, դե շատ մարդ ա լինելու, չէ՞, փորձելու են հասցնել նրան, որ հանկարծ որևիցե մեկը հունից դուրս գա ու ասես նա թարսիլլա տա։ Հասկացա՞ք։ Նրանց արյուն ա պետք։ Քոչա Սերժա դաշնակահարներին արյուն ա պետք։ Արյուն չէ, էլի չեմ ասում կրակ էլ, չէ, մի բան ա պետք սարքել։ Ուստի նախ ես կխնդրեմ, որ հանկարծ ինչ-որ բան լինի, զսպեք ձեզ, արհամարեք, դուք մի հազարներով եք լինելու, իրանք մի 5-10 հոգով։ Արհամարեք։ Ոչ, չէ, մի խոսացեք։ Եթե հանկարծ տենց բան կլինի։ Ես վաղը պարզապես ցավոք սրտի, էլ եմ կրկնում, չեմ կարող, չնայած ոչ թե ցավոք սրտի, որովհետև նենց ա, որ ես նաև լավ բանի համար ա, որ չեմ կարող գամ, հա, բայց կուզեի այնտեղ լինեի ու չի ստացվում։ Ես չեմ կարող վաղը գալ։ Պարզապես չեմ կարող։ Լինելու եմ Ստեփանավանում։ Բայց ոչինչ։ Մենք դեռ շատ հանդիպելու առիթներ ենք ունենալու։ Շատ հանդիպելու առիթներ ենք ունենալու, որովհետև թողնել կտրիճի հեռացումը Նիկոլ Փաշինյան հավատացյալի վրա, ես կարծում եմ դա անշնորհակալ բան է։ Իհարկե լավ կլինի, որ փորձ ունեցող մարդիկ որոշակի համակարգված աշխատանքներ տանեն եւ այլն, բայց ամեն մեկս, սա ամեն մեկիս խնդիրն է։ Սա Նիկոլ Փաշինյանի խնդիրը չի։ Նաև նրա խնդիրն է, նաև մյուսների խնդիրն է, ու նաև իմ խնդիրն է, նաև ամեն մեկիս խնդիրն է։ Սա մեր եկեղեցու մասին է խոսքը։ Ու այսպիսի բաներ։ Ոնց կարելի է սենց բան թույլ տալ, ինչ է նշանակում, ալե լավ, չեմ ուզում անդրադառնալ, վատ բան է, անկեղծ եմ ասում, վատ բան է։ Ու հիմա ինչ են ասում, անձնական կյանք, արա, արա, ես Թագուհի Ղազարյանի գրառումը պիտի կարդամ, շատ դիպուկ է, շատ դիպուկ է։ Իմիջիայլոց ես Թագուհի Ղազարյանին շատ եմ հարգում, շատ հետաքրքիր կին է, պատգամավորը։ Ես անկեղծորեն կարծում եմ, որ աշխարհիկ պետության մեջ բոլոր կազմակերպությունների, այդ թվում կրոնական, մարդը իր կարծիքն է ասում, ներկայացուցիչների վրա պետք է տարածվեն բոլոր քաղաքացիների համար նախատեսված իրավունքներն ու օրենքները։ Սա իմ համոզմունքն է։ Երբ ես ասում եմ, որ Տեր Արամի աշխատանքային իրավունքները պետք է պաշտպանված լինեն, ես միաժամանակ նաև նկատի ունեմ, որ Արշակ Սրբազանի անձնական կյանքի անձեռնմխելիության իրավունքը նույնպես պետք է պաշտպանված լինի։ Այն մարդիկ, որոնք երեկ ինձ հակադարձում են, որ եկեղեցու վրա աշխարհիկ օրենքները չեն տարածվում, այսօր ուզում են պաշտպանել եկեղեցականին աշխարհիկ օրենքներով։ Միգուցե համապարփակ ցանկ հրապարակեք աղյուսակի աջ կողմում նշելով, թե աշխարհիկ որ օրենքներն ու իրավունքներն են տարածվում եկեղեցու, եկեղեցականների վրա, իսկ ձախ կողմում որոնք չեն տարածվում։ Կամ ավելի հեշտացված տարբերակով կարելի է առանց սարուձոր ընկնելու հրապարակել այն մարդկանց ցանկը, որոնց վրա օրենքները չեն տարածվում։ Ես հույս ունեմ, որ մենք բոլորով կհասնենք մի հանգրվանի, որտեղ համաձայնություն կունենանք առ այն, որ բոլոր մարդիկ ունեն հավասար իրավունքներ եւ իրավական պետության մեջ բոլոր մարդկանց վրա տարածվում են նույն իրավունքները, պարտականությունները եւ օրենքները։ Տեսեք, ինչով եմ ես համաձայն, որովհետեւ այո, քաղաքը Արշակի ավազանի անունը չգիտեմ, կներեք, ասենք թե Պողոս Պողոսյան, հա, այս Պողոս Պողոսյանը, ով կարա լինի նույն Արշակը, ասենք Հայաստանի Հանրապետության քաղաքացի է, որպես քաղաքացի նրա իրավունքները պիտի պաշտպանված լինեն։ Անձնական կյանք է դա դառնում, որպես քաղաքացի։ Եվ հետո նոր կրոնական կազմակերպությունը իր ներքին բաներով, օրենսդրությամբ կարա դատի այդ մարդուն կարգալույծ անի, թե չանի, որը կարելի էր, թե չէր կարելի։ Այդ հարցը չպիտի դատարանը որոշի, այդ հարցը պիտի եկեղեցին իր մեջ որոշի։ Անձնական կյանքի հարցը, այո, դատարանը պիտի որոշի։ Այս պարագայում համաձայն եք, բայց Տեր Արամի պարագայում համաձայն չեք։ Դες չի լինում։ Տենց չի լինում։ Ես համաձայն եմ։ Ես որ ասում եմ ինքը չունի իրավունք անձնական կյանք ունենալու, ես ասում եմ չունի իրավունք անձնական կյանք ունենալու որպես սրբազան, ոչ թե որպես քաղաքացի։ Ու սա բոլորս ենք հասկանում։ Ասենք, օրինակ, բարեվարքության կանոններ գոյություն ունեն։ Ասենք թե մեր հասարակական կազմակերպությունն է, որի գործունեությունը հետևյալն է, ու այնտեղ այդ գաղափարի մեջ պիտի փորձենք բոլորս մնալ։ Ու ինչ որ մեկը այդ գաղափարները խախտում է։ Մենք կկանչենք, կասենք, լսի, ցավը տանը, ոնց որ ուշադիր չես եղել, բայց մենք չենք կարա այս ինչ բանը մեզ թույլ տանք։ Հա, մենք քաղաքացի ենք Հայաստանի Հանրապետության, ունենք իրավունք, բայց որպես հասարակական կազմակերպության ներկայացուցիչ, այս ինչ բանը չենք կարող մեզ թույլ տալ։ Բարեվարքության մասին է խոսքը։ Երկու կկանչենք, երրորդ կասենք, եղբայր ջան, հեռացի, դու էլ մեր ՀԿ-ից չես։ Չէ, կամ քույրիկ ջան, հեռացի, դու մեր ՀԿ-ից չես։ Չէ, ներքին կանոնադրությունն է դա, ոչ թե մարդու իրավունքների օրենսգիրքը։ Եվ բնականաբար ՄԻՊ-ի անդրադարձն էլ այս հարցին նույն ժանրից է։ Նույն ժանրից։ Ըստ Հայաստանի Հանրապետության գործող օրենսդրության։ Եվ այն Վազգենը Գալստանյան, ով այն տերորիստը, ով հիմա այդ գործով անցնում է, Իմիջիայլոց ինձ Բերդ համայնքի մարդիկ հետաքրքիր պատմություն էին պատմում։ Մի երիտասարդ ուսանողուհու հետ կապված։ Անցնենք։ Անցնում է քաղաքացիական բանով։ Ու երբ որ ինքը դատարանում վերականգնում ասում է, այս ինչ է Վազգեն Գալստանյանը մեռել է, ես Բագրատ Սրբազանն եմ, այդպես չի լինում։ Իսկ կողքը նույն էս Արա Զորաբյանները սուս-փուս նստած են։ Կամ այսպիսի մի հարց կա, որը նույնպես կարգավորվելու է։ Դուրս է եկել եկեղեցին, ասում է, ինչքան եկեղեցի կա Հայաստանում, դա իմն է։ Ապուշ, ապուշ արտահայտություն, ասում եմ, լավ դե, չանդրադառնամ։ Մեկ էլ աչքովս ընկնում է, որ ԿԿՄՍ նախարարության վերահսկողությամբ շարունակվում են Սանահինի վանքի հարավարևելյան հուշարձանախմբի ամրակայման, նորոգման, վերականգնման և տարածքի բարեկարգման աշխատանքները։ Մասնավորապես նորոգվել են առվության երկայնաբազուկների դամբարանի դուռը և պատուհանները, մաքրվել է հարավային պատի արտաքին ճակատը, բացվել է հենապատը, շարունակվում են տարածքի բարեկարգման, տապանաքարերի ուղղման աշխատանքները, իսկ Զաքարյան իշխանների դամբարան մատուռ տապանատան տանիքի նորոգումը կավարտվի 26 թվականին։ Տանիքը ժամանակավորապես կփակվի անջրաթափանց ծածկույթով։ Ուրեմն մի րոպե։ Բա եթե եկեղեցունն է, ու եկեղեցին է տնօրինում, ու իրան է պատկանում, ու ես այդտեղ իրավունքներ չունեմ։ Ես կարամ իմանամ, ես խեմ փող տալիս, որ այս գործը արվի։ Այս ժամանակ իմ եկեղեցին է, բա մենք հայ ենք, բա պիտի արվի, հա, սենց է, ոնց է ստացվում սենց։ Չեք զգում, որ մենք պարզաբանումների կարիք ունենք մոտավորապես։ Թե քաղաքական իմ ասացին, որ մի որոշ մասը եկեղեցապատկան են, իսկ մեծ մասը պետությանն է պատկանում։ Եվ առհասարակ, երբ է պատրաստվում համապատասխան կառույցը բանի, Էջմիածնի հաշվետվություն ներկայացնել իր հավատացյալներին։ Երբ է պատրաստվում ներկայացնել ամսեկան հավաքվել է այսքան գումար ծիսակատարություններից, շնորհակալություն բոլորիդ հարգելիներս, որ որոշ ծիսակատարությունների համար դուք որոշակի զոհաբերություն եք մատուցում բանի գումարի տեսքով, ինչի հաշվին որ կառուցվում է ահա այս բանը, չգիտեմ, եկեղեցին, որպեսզի Տաշիր Սամոյի նկար չկախեք այնտեղ։ Ինչի, նու, կամ այս գումարները այս հանգանակությամբ, այսքան գումար հատկացվեց այսինչ մանկատանը, այսքան գումար այսինչ հաշմանդամական խմբին, այսքան գումար այսինչ վայրում, ցանկանայինք այսքան էլ այստեղ հատկացնել, բայց առայժմ մեր հնարավորությունները սուղ են, բայց մենք դեռ ապրում ենք սիրով և չգիտեմ ինչ, ասես մի բան, երբ ենք տենալու, երբ ենք տենալու, դուք չեք տեսնում ինչքան եք վնասում եկեղեցին, ձեր չհաշվետվողականությամբ, ու դուք ուզեք չուզեք պիտի գաք այդ դաշտ, կառուցողական դաշտ պիտի գաք, չեք կարա չգաք, իսկ կտրիճին օրեր են մնացել։ Հիմա, չգիտեմ, սրան արժի անդրադառնալ, թե չէ, խոսքը Սյուզի Բադոյանի մասին է։ Սույնը տեղադրում է, երեկվա եթերով պատմել եմ, հա, ոնց եմ մտել ու դուրս եկել այդ սենյակ, տեղադրում է այդ ֆոտոն կամ վիդեոն ու գրում է հետևյալը. Էս էլ ձեր տեր Արամը Ալենի քֆուրջի գնելին մտցրել ա քահանաների սենյակ, սա ա սրա ախռանան Հովհաննավանքում, ֆու։ Սյուզի Բադոյանին իհարկե ես պատասխանել եմ, բայց մի հատ էլ բանավոր կցանկանայի։ Դու ու քո նմանները պիտի գնաք մտնեք կտրիճանմանների ամորձիների տակ ու քորեք։ Բայց զգույշ լինեք, որ չեմ էլ ուզում խոսքս վերջացնել։ Գնելը, եթե քֆուր էլ օգտագործում է, օգտագործում է նրանց, ովքեր որ ինքնուրույն վաստակել են դա գնելին քրֆելով։ Այսինքն, երբ որ մեկը մեկին քրֆում է, դրանով ասում է՝ դաշտ եմ բացում, որ դու էլ ինձ քրֆես։ Պատրաստ եմ ես այդ տեսակ խոսակցության։ Չգիտեմ, խի ասում Ալենի, չգիտեմ, խի ասում։ Իսկապես չգիտեմ։ Եվ Տեր Արամն էլ ախռանիկի կարիք չունի։ Ես որքան հասցրել եմ հասկանալ ու շփվել այդ մարդու հետ, նրա, նա իր հավատքում ամուր է ու ինքը վստահ է, որ իրեն պաշտպանողը, իր ձեռքից բռնած տանողը Աստված է, Հիսուս Քրիստոսն է։ Ախրանիկների կարիք ունեն ձեր տերերը, պիղծ տերերը ընդ որում, հիմնավորված պիղծ տերերը, հիմնավորված հակապետական տարրերը։ Այնուամենայնիվ, քանի որ խոսքս վերաբերվում է ոչ թե Սյուզի Բադոյան տիկնոջը, այլ լրագրող Սյուզի Բադոյանը, ես կցանկանայի այստեղ հրավիրել լրագրողների ասոցիացիայի, չգիտեմ ինչացիայի ղեկավարի ուշադրությունը։ Դու ուր ես, Ազիզ ջան։ Ինչ որ բան կարող է ասեք, թե կարող է ես մի օր այս գրառման վրա, օրինակ, կառավարելիությունից դուրս գամ, հենց գրառման համար, չրփեմ մի օր դուրսը տենամ, չրփեմ բերնի, ու դուք ասեք հարձակում եղավ լրագրողի վրա և խոչընդոտեց գնաց Սարգսյանը մեր լրագրողի գործունեությունը։ Էս վստահ եք, որ սա Հայաստանում համարվում է լրագրողի գործունեություն։ Թե վստահ չեք ու մի երկու բառ կասեիք։ Ասենք, տենում եմ, սուչիտ եմ անում։ Այս խոսույթի համար։ Տենց, միզում եմ վրեն, օրինակ։ Այդ ժամանակ ես խոչընդոտած եմ լինելու լրագրող Սյուզի Բադոյանի գործունեությունը, թե պարզապես քաղաքացիական պատկերացումներով հակադարձած եմ լինելու նրան նմանատիպ գրառման համար։ Սպասում եմ սույն կազմակերպության պաշտոնական արձագանքին և կարող եմ մոտավորապես 5 աշխատանքային օր տրամադրել ձեզ։ Իմ կարծիքով դա բավական է վստահ լինելու համար, որ դուք տեղեկացված կլինեք այս պահանջի մասին։ Եվ սպասում եմ ձեր արձագանքին։ Սպասում եմ ձեր պաշտոնական արձագանքին։ Անկախ նրանից նա ինչպիսին է կլինի, նոր ես կշարունակեմ մնացածը։ Հասկացանք իրար։ Իսկ Սաթիկ Նյուզային ենիչերիներին ասեմ հետևյալը։ Ինչպես որ հայտարարեց Սաթիկը, թե պատերազմ ա հայտարարում, ըստ երևույթին իմ դեմ, դեռ Մարմաշենից սկսած, ես սիրով ընդունել եմ նետված ձեռքնոցը։ Իմ կարծիքով այդ պատերազմում դուք պարտվել եք ու ձեր պարտությունը կայանում էր նրանում, որ դուք այդ բարձրախոսներով հարձակվել եք քաղաքացիների վրա։ Եվ ինչպես ասում էր Տեր Արամը, դա ձեր միջի չարությունն էր դուրս գալիս։ Լավ եղեք, 5 օրից, 5 աշխատանքային օր, լավ, երկուշաբթի, ուրբաթ երեկոյան մենք կվերհիշենք այս դրվագը և լրագրողական համայնքն առհասարակ ինչպես է իրեն դրսևորում ու ըստ դրա կշարժվենք առաջ։ Ես հասկանում եմ, որ ձեր ողջ թիմը վաղուց է չարչարվում ինձ կոտրելու, որովհետև չեք կարողանում ազդեցությունը ամբողջովին ձեր ձեռքը վերցնեք, բայց դուք սխալվում եք։ Այս պատերազմում դուք պարտվող կողմն եք։ Ի սկզբանե եղել։ Գնացեք ձեր քաքլան ու փախնող Սերժի ու նրա փեսայի ամորձիների արանքը լռվեք, փաչեքը տաքացրեք։ Գնացեք ձեր շռան ու Հայաստանի Հանրապետության տարածքները վաճառքի հանած Քոչարյան Ռոբիկի և բոլոր ռազմավարական ստրատեգիական կառույցները մեկ այլ օտար երկրին նվիրած Քոչարյան Ռոբիկի ու նրա փոքր գլխիկի փաչերիկի արանքը շփեք, տաքացրեք։ Գնացեք կտրիճի, պղծազանի, մյուսի փաչիկի արանքը շփվեք, տաքացեք։ Գնացեք Վիտալիկների, Վիտյոկների ու կապիտուլյացիա ստորագրած Շահրամանյանների փաչիկի արանքը տաքացրեք։ Գոնե դրանով մի օգուտ կտաք որևիցե մեկին, թեկուզ որ ես նրանց չեմ սիրում։ Բայց ուրախ կլինեմ, որ ինչ որ մեկը օգուտ ա ունեցել այս եթերից հետո։ Թեկուզ նմանատիպ, ինչ ա եղել որ մերսման սրահ կերագին։ Լավ եղեք, ժողովուրդ ջան, ամեն ինչ շատ լավ ա լինելու, վաղը Հովհաննավանք։ Բարի գիշեր ձեզ։